մենք ինչ գիտենք ռուս-ուկրաինական պատերազմը։ Չեք հետևում։ Ես հետևում եմ, մինչև հիմա չգիտեմ, այդ վեճը ինչի համար է։ Մեր վիճակը այնպիսին է, որ մտածելու ոչ մի բանի մասին ուրիշ տեղի չունենք, աչիկ ջան։ Մեր վիճակը ավելի վատ է։ Ամբողջ ժողովուրդն էլ լրատվությանը հետևում է։ Եվ հատկապես հայ ժողովուրդը, եւ հատկապես արցախցիները, որովհետեւ զուգահեռներ անցկացնելու շատ լուրջ թեմա է։ Եթե Ռուսաստանը պատերազմի մեջ մտնի Ուկրաինայի հետ, հայերը անգամ հայերի համար շատ պատահի դելու։ Ինչի համար զորքի։ Որտեղ Թուրքիան, Ադրբեջանը դրան են սպասում։ Այն զորքը օրհանեն, ով է պաշտպանելու։ Մեծ պատերազմի ժամանակ Ուկրաինան ինչքան օգնեց Ադրբեջանին։ Խելագար քանակությամբ զենք զինամթեր կուարկեց Ադրբեջան ծրի։ Ես իմ սիրտս ցավա Ուկրաինայի համար, չի ցավում։ Ժողովուրդը մեղք են, ինձ շատ լավ ընկերներ ունեմ այնտեղ, բան կարքին մարդիկ են։ Հիմա Ռուսաստանը մտերմ է ոնց են խոսում Դոնեցկի, Լուգանսկի մասին, բա Ղարաբաղի պատերազմի ժամանակ ինչ չեն խոսում, որ ֆոսֆորները թափում էին։ Բա խոսեն էլի, աշխարհը խոսեր։ Ով փոքր է տրորեն անցնեն, աշխարհ այսպես եղել է, այսպես էլ կգնա։ Ոչ մի այն ուղտի ծուր սապատը եթե ուղղվի, աշխարհի մեջ կնել կուղղվի։ Մերը հետ չի գա։ Գիշեր ծրեք այդ մասին եք ընդ մի 30-40 տարի առաջ ասելինք, հույսով ապրենք, որ լավ լինի։ Հիմա մեր ժողովուրդը ինչ ասում, հույսով ապրենք, որ վատ չի լինի։ Սոլդիշ կլապ կլնի, մերնեմ ճանը, հետք, բավական է։